Ավետարանյանը եւ Գարտիկ հաղորդաշարի տեսակցական խումբը ձեզ ողջունում են Չինաստանից։ Այո, այո, ինչպես դուք արդեն նկատեցիք, մենք գտնվում ենք Չինական մեծ պարիսպի վրա։ Չինական մեծ պարիսպը այս երկրի խորհրդանիշն է, այս երկրի պատմության, լինելության եւ հարատեվման խորհրդանիշը։ Չինական պարիսպ, որը ցույց է տալիս, թե Չինաստանը որքան ամուր է եղել պատմական խաչմերուկներում, եւ Չինական պարիսպ, որը վկայում է այսօրվա երկրի մասին։ Մենք մինչև այստեղ հասնելը եղել ենք տարբեր հատվածներում այս երկրի եւ փորձել ենք հասկանալ այս երկիրը նրա մարդկանց եւ ամենուր տեսել ենք տաք գույներ, տաք մարդիկ, տեսել ենք ջերմ վերաբերմունք, տեսել ենք հավատ ապագայի եւ ընդհանրապես մարդկության նկատմամբ։ Եվ այս բոլոր հաշվի առնելով մենք որոշեցինք մեր այս ֆիլմաշարը պարզապես անվանել Չինաստանը տաք գույներով։ Ինչպես արդեն դուք գիտեք, մեր նախորդ տեսաֆիլմերում ձեզ ենք ներկայացրել չինական քաղաքները, միջավայրը, տնտեսության զարգացման առանձնատկությունները եւ այլ ակնառու իրողություններ։ Այս անգամ մենք ձեզ կփորձենք ներկայացնել չինական արվեստը, քրթությունը, հոգեվոր այլ արժեքներ։ Չինաստանում սիրում եւ գնահատում են արվեստը եւ բնականաբար առանձնահատուկ ուշադրություն դարձնում դրան, նպատակ ունենալով, որ այն անընդհատ ծաղկի, զարգանա, նոր որակներ ձեռք բերի։ Այսօր ֆինանսական միջոցներ չխնայելով, պետությունը իր հովանավորության ներքո է պահում գրականությունը, արվեստը, եւ բնականաբար հյուրասեր չինացին ձգտում է իր հյուրերին, արտասահմանց հյուրերին իհարկե առաջին հերթին, ծանոթացնել այդ արվեստին, երկին, երաժշտությանը, պարին։ Այստեղ ընդունված է, որ մարդիկ սրճարան կամ ռեստորան են գնում ոչ միայն ճաշելու եւ ընթրելու, այլ մտերմիկ միջավայրում ազգային երաժշտություն լսելու կամ էլ պար դիտելու։ Մենք եւս առիթ ունեցանք այդպես վայելելու ոչ միայն չինացիների հյուրասիրությունը, այլև հասկանալու ազգային արվեստի ակունքները ավելի մոտիկից։ Հյուրընկալվելով Չինաստանում, մենք մեր նոր բարեկամներին խնդրում էինք մեզ հնարություն տալ ներկա լինել որևէ համերգային ծրագրի հանդիսության։ Հետևելով հայտագրերին եւ մեր բարեկամների խորհրդին, մենք հայտնվեցինք Նանկին քաղաքի համերգասրահներից մեկում, որը մեզ սպասում էր ազգային երգ-երաժշտություն պարկ։ Նախասրահում հյուրերին դիմավորում էին այս փոքրիկները, որոնք իրենց թոթով քայլերն են կատարում արվեստում։ Իսկ համերգը բազմաթեմա էր, այնպիսին, ինչպիսին պետք էր անծանոթ մարդուն հասկանալու մի երկրի երաժշտական արվեստ, որին այնքան էլ մոտիկից ծանոթ չէ։ Կատարումները տարբեր էին իրենց ժանրերով, ռիթմով, հուզականությամբ։
Խմբակային պարին հաջորդում էր չինական օպերայի հատվածը, ազգային երգից հետո բեմահարթակում կենցաղային բովանդակություն ունեցող ուրախ երկխոսություններ, պրոֆեսիոնալ բարձր խմբերին փոխարինում էին նաև ինքնագործ կոլեկտիվները. Դալիճը ծափարում էր, դալիճը ջերմությամբ էր ընդունում յուրաքանչյուր այսպիսի կատարում. Հատկապես չինական երաժշտությունը հուզական է իր բազմազան ներկայացումներով։ Դրանցում արևելյան ոգի կա և շունչ համամարտկային փիլիսոփայություն, բայց ամենահիմնական ազգային ակունքն է։ Հենց այդ հենքի վրա էլ ստեղծված են երգը, երաժշտությունը, պարը։ Անկասկած, որ այսօր Չինաստանի համար բաց են դռները ամենատարբեր երաժշտական ճաշակների համար, բայց ամենագնահատելին այն է, որ ամենից վեր, ամենից բարձր գնահատվում է հենց ազգայինը, այդպես են ընդունված, այդպես են այստեղ դաստիարակում։ Հանրապես արվեստի ազգայինը պահպանելու համար երկրում հետևողական ծրագրեր են իրագործվում, մանկապարտեզից դպրոցից սկսած վերջացրած բարձրագույն ուսումնական հաստատություններով։ Մենք իհարկե ձեզ հետ միասին կլինենք Նանկինի արվեստի ինստիտուտում, բայց նախքան այդ միասին լինենք նահանգային կենտրոնի դպրոցներից մեկում։ Ընդհանրապես չինական դպրոցը երաժշտության է նախ սովորում են 6 տարի, սա այն նվազագույնն է, որ անհրաժեշտ է կրթության համար։ Այնուհետև բոլորի հետ ցանկություն կա, հնարություն են ստանում սովորելու ևս 3 տարի, խորանալու այս կամ այն ուղղության մեջ, այսինքն կամ հումանիտար, կամ էլ բնական գիտությունների բնագավառում։ Իսկ 9 տարուց հետո, ովքեր ցանկանում են բարձրագույն կրթություն ստանալ, իրենց ուսումնառությունը կարող են ավելացնել ևս 3 տարով, ստացվում է ընդհանուր առմամբ 12 տարի։ Որպես կանոն, չինական դպրոցները բարի ավանդույթներ ունեն։ Առաջին դպրոցը ուր եղան 90 տարվա, իսկ երկրորդ դպրոցը 110 տարվա տարեգրություն ունեին։ Ամենակարևորը, որ այս երկու դպրոցներն էլ երկրում հայտնի են որպես օրինակելի ուսումնական հաստատություններ։ Առաջին դպրոցը ուր եղան 1230 աշակերտ է սովորում։ Ուսումնական ծրագրի նպատակը աշակերտի համակոմանի զարգացումն է, ամենատարբեր առարկաներից սկսած մինչև օտար լեզուն։ Անցնում ենք դասարանից դասարան զրուցում ուսուցիչների աշակերտների հետ։ Ամենուր մեզ դիմավորում են ոգևորությամբ, երգ երաժշտությամբ։ Այս դպրոց աշակերտների ուսումնառության համար բոլոր պայմաններն ունի, անգամ իր հեռուստատեսային ստուդիան, որը հնարություն է տալիս նպաստել ուսումնական գործընթացին, նաև սեփական հաղորդումներ պատրաստել։ Դպրոցի հեռուստատեսային ստուդիայում մեզ ասացին, որ պատանի լրագրողները օրվա թեմայով ռեպորտաժ են պատրաստում քաղաքում, ուր որ է կվերադառնան։
Մենք շտապում էինք եւ այդ իսկ պատճառով նրան ցուցեցինք սպասել ստուդիայում։ Բայց ճանապարհին, երբ որ մենք պատրաստում էինք դուրս գալ դպրոցից, պատանի լրագրողները վերադարձան եւ բնականաբար նրանց առաջին գործն էր առանց հապաղելու հանդիպել դպրոցի հյուրերի հետ։ Բավականին ջերմ եւ անմիջական հանդիպում էր։ Հանդիպում գործընկերների, այսպես անվանենք, պատանի լրագրողները մեզ մի քանի իրենց հարցադրումներ ուղեցին։ Ինչ նպատակով են եկել, հավանեցիք իրենց դպրոցը, թե ոչ, ինչ տեսանք։ Մենք սիրով պատասխանեցինք այդ հարցերին։ Մենք էլ մեր հերթին հարցեր ուղեցինք պատանի լրագրողներին, ինչպես են սովորում, սիրում են ժուրնալիստիկան, ինչի մասին են ավելի հաճախ պատմում իրենց հեռուստատեսությամբ։ Եվ մենք որպես գործընկերներ այս փոքրիկ զրույցից հետո որոշեցինք բաժանվել երկով։ Իհարկե իմ կրտսեր գործընկերները նախաձեռնություն են ձեռքը վերցրին եւ հնչեց չինական երգը համապատրաստից ամբռնած բոսիկ պարզապես այսպես անկեղծ։ Իմ այս զրուցակիցը դպրոցի տնօրենն է, որը մեր զրույցի ժամանակ ընդգծեց հետևյալը. Մենք ձգտում ենք, որ մատաղ սերունդը դառնա իր երկրի իսկական քաղաքացին, հայրենասեր այն մարդը, որի համար շատ թանկ է երկրի ճակատագիրը եւ բախտը։ Երևի դուք արդեն նկատեցիք, որ մեր դպրոցի բակում է գտնվում Չին փիլիսոփա եւ մանկավարժ Կոնֆուցիոսի արձանը աշակերտի հետ։ Եվ սա պատահական չէ, մեր դպրոցը կրում է նրա անունը։ Եվ այսօր էլ Կոնֆուցիոսը դարերի խորքից մեզ իջեցնում է, որ հասարակությունը պետք է զարգանա բնականոն եւ աշակերտը պետք է ստանա այն ամենը, ինչ հասարակությունը պետք է տա նրան։ Եվ իր հերթին ուսուցիչը պետք է իրականացնի իր վեհ առաքելությունը, այսինքն պետք է դպրոցը իսկապես լինի կրթության տաճար։ Մենք եղանք ևս մեկ դպրոցում, սա արդեն երրորդ աստիճանի դպրոց է։ Այստեղ սովորող յուրաքանչյուր ոք կարող է հավակնել սովորելու երկրի որևէ բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Բում քննություն հանձնելու կարիք չկա, դպրոցում ստացած ավարտական գնահատականները բավական են բուհ ընդունվելու համար։ Այս ուսումնական հաստատությունն էլ ամեն ինչ ունի, ժամանակակից մարզադաշտից սկսած, վերջացրած համակարգչային ժամանակակից կենտրոնով եւ ինտերնետային կապով։ Կարծես թե դպրոցը Չինաստանում հոգսեր չունի, գերխնդիրը համակողմանի զարգացած մարդն է, անհատականությունը։ Լինելով դպրոցներում, անկասկած մեզ պիտի հետաքրեր նաեւ բարձրագույն ուսումնական կրթության համակարգը։ Եվ հաշվի առնելով չինական արվեստի նկատմամբ մեր անթակույց հետաքրությունը, հյուրընկալողները առաջարկեցին այցելել արվեստի ինստիտուտ, ուր 3 ֆակուլտետներում սովորում են ավելի քան 2000 ուսանողներ։ Ինստիտուտի ու ղեկավարները պաշտոնական ընդունելությունից եւ փոխադարձ ջերմ մաղթանքներից հետո առաջարկեցին ներկա լինել մեր պատվին կազմակերպած համերգային ծրագրին։ Այլ խոսքով նրանք մտադրվել էին մեզ ներկայացնել ազգային հին ակունքներ ունեցող երաժշտական գործիքներ, եւ յուրաքանչյուր կատարումից առաջ տրվում էին նաեւ բացատրություններ, բայց երաժշտությունը ինքնին խոսուն է։现在就是中国的乐器一
Իմ այս զրուցակիցը ինստիտուտի պրոֆեսորներից է Երաշչյան, գիտակ մասնագետ։ Նա նշում է, որ իշնորիվ նաև իրենց ինստիտուտի պահպանվում են ազգային հնագույն գործիքները և իհարկե հետաքրությունը դրանց նկատմամբ։ Երբ մենք մեր երկիրը ավելի ճիշտ բացվեց արտասահմանի համար, երիտասարդությունը և շատերը արագ թեքվեցին դեպի այդ արագ երաշխիքը։ Այդ ժամանակ հետաքրությունը անկասկած նվազեց ազգային նվագարանների նկատմամբ։ Վերջին տարիներին հակառակ երևույթն է կատարվում։ Նման երաշխիքը այցեքատ է դարձել մեր ժողովրդի համար և երկրում, և նաև նրա սահմաններից դուրս։ Ուսումնական հաստատությունում գերնպատակ է ազգային ակունքներին հավատարիմ լինելը։ Եվ դրանում համոզվեցինք նաև այցելելով չինական գեղանկարչության ֆակուլտետ։ Սա դարից եկող և դարերգնացող ինքնատիպ արվեստ է իր կատարումով տեխնիկայով։ Մեզ սիրով հրավիրեցին ուսանողական արվեստանոցներ, ուր ծնունդ էին առնում այս ինստիտուտի սաների գործերը։ Ոչ միայն ուսուցում, այլև տեսագործական առաջին քայլեր են սրանք։ Անկեղծ ասած, շատ բան մեզ համար անսովոր էր։ Մենք սովոր ենք գեղանկարչությունը տեսնել կտավի վրա, իսկ գեղանկարչությունը այստեղ թղթի վրա է, հատուկ ներկով և տեխնոլոգիայով։ Ֆակուլտետի դեկանը մեզ ցույց է տալիս չինական գեղանկարչության տեխնիկական գաղտնիքները, հնարությունները։ Մենք համակ ուշադրություն դարձած հետևում ենք նրա շարժումներին, սկզբում անհասկանալի վրձնահարվածներ, այնուհետև պատկերը կամաց-կամաց ամբողջանում է թղթի վրա, ծնվում է ծաղիկը, լոտոսը, ու չինական սովորությամբ տանտերը նվիրում է ինձ, հյուրին, և պատգամում անպայման տանել Հայաստան և այն համարել ուրախության, հաջողության, երջանկության թալիսման ինձ համար։ Շնորհակալություն հայտնելով ստացած նվերի համար, ես այս ընկերջին դեկանին հրավիրում եմ զրույցի։ Նա մասնավորապես ընդգծում է, չինական գեղանկարչության հասունությունը հաշվում է ավելի քան 2000 տարի, և այդ ընթացքում չին գեղանկարիչները նախընտրել են ոչ թե կտավը, մետաքսը, այլ հատուկ թուղթ, այսինքն չինական գեղանկարչությանը բնորոշ է նկարչությունը հատուկ թղթի վրա։ Սուն դինաստիայի թագավորության շրջանում նկարիչները գեղանկարչությանը պաստորեն ավելացրել են նաև պոեզիան, այսինքն նկարիչ ոչ միայն նկարում էր թղթի վրա, այլև ստեղծագործում, այսինքն նաև նա բանաստեղծ էր։ Յուրաքանչյուր նկարիչ ունի իր կնիքը, որով դրոշում է նկարը։ Դա ոչ թե նկարչի ինքնությունն է ներկայացնում, այլ նրա հավատամքը արվեստում։ Այս բոլորը և մեր նկարչության 2000-ամյա պատմություն ենք փորձում ներկայացնել մեր ուսանողներին։ Շարունակենք ծանոթանալ Նանկինի արվեստի ինստիտուտի հետ։ Այս ինստիտուտը սոս ինստիտուտ չէ մեր պատկերացմամբ, այն ունի և իր թեկումով դպրոցը, քոլեջը։ Հիշում եք, ես նշեցի, որ չինական դպրոցը 3 աստիճան ունի։ Առաջին աստիճան ավարտելուց հետո աշակերտը իրավունք ունի կողմնորոշվելու իր ապագա մասնագիտության ընտրության գործում։ Բուհերին իրավունք է վերապահված օգնել այդ դպրոցականներին։ Այդ է պատճառը, որ ինստիտուտ դառնում է մանկության, պատանեկության և երիտասարդության քաղաք։
ու նրանք բոլորը միասին են ճաշում, միասին հանգստանում, միասին զբոսնում, հասկանում արվեստի ակունքները։ Մենք ինստիտուտի խաչմերուկներից մեկում փորձեցինք զրույցի բռնվել պարապմունքի շտապող ուսանողների հետ։ Ես փորձում եմ յուրացնել ասեղնագործության գաղտնիքը, ասեղնագործության նրբությունները։ Հիմա ես պարապմունքի եմ գնում և իմ նպատակը, գերնպատակը լավ մասնագետ դառնալն է։ Եկել եմ այլ նահանգից, ապրում այստեղ հանրակացանում։ Իսկ ես ապագա կոնստրուկտոր ճարտարապետ եմ, նոր եմ հասկանում, թե ինչ է ուսանող լինելը։ Ես ևս այլ քաղաքից եմ, այստեղ միասին ենք ապրում բոլորս հանրակացանում։ Իսկ ես դերասանուհի եմ դառնալու, ես սիրում եմ ընդհանրապես ընդգծված կերպարներ խաղալ, կուզեիք չին այն ինչ-որ բան ձեզ համար կարդայիք, սա բանաստեղծություն է սիրո և հավատքի մասին, փորձեմ չին արեն կարդալ։ Հավատը և սերը չինացու համար երևի թե ամենազորեղ միջոցներն են այս աշխարը հասկանալու, այս աշխարը ընկալելու և այս աշխարին նվիրվելու համար։ Այդ վկայեց մեր զրույցը ինստիտուտի ռեկտորի հետ, նրախոսկը դարձյալ արվեստի, առանձնապես գեղանկարչության մասին է, քանզի նա իրեն նախ և առաջ գեղանկարիչ է համարում։ Այստեղ երևի թե ճիշտ է ասված, որ արվեստը, գեղեցկությունը կարող է փրկել աշխարը, Չինաստանում դա վաղուց արդեն ապացուցել են։ Դուք արդեն գիտեք, որ չինական ավանդական նկարչությունը ենթադրում է նկարել թղթի վրա և հատուկ տեխնոլոգիայով։ Ես այն եզակի նկարիչներից եմ, որ նախընտրում եմ կտավը և յուղաներկը, որպեսզի ապացուցեմ, որ եվրոպական նկարչությունը ոչ մի հակասություն չունի չինական գեղանկարչության հետ։ Պատմականորեն այնպես է ստացվել, որ արվեստագետները, արվեստասերները սորել են թղթի վրա նկարչությանը, բայց ժամանակին չինացին նկարել են նաև կտավի և մետաքսի վրա։ Բայց երևի թե մեր օրերում պետք է զուգակցել մեկը մյուսին, դա է պահանջում ճշմարիտ արվեստը։ Նամանավանդ, որ տարեցները սիրում են ավանդական չինական նկարչությունը, իսկ երիտասարդները հակում ունեն դեպի եվրոպական, այսինքն դեպի կտավը և յուղաներկը։ Մենք մեր ինստիտուտում խոսում ենք այս բոլորի մասին և ձգտում, որ մեր ուսանողները հավասարապես հասկանան արվեստի բոլոր ճյուղերը և գաղտնիքները։ Մեր զրույցի վերջում, մեր այս հետաքրքիր զրուցակիցը կարծիք հաղորդաշարի ստեղծագործական խմբին է նվիրում իր նկարների ալբոմը, ուր ամփոփված է չինական աշխարը, բնությունը ինքնատիպ գույներով, իրականությունը չինական։ Եվ արվեստագետը միաձուլել է հենց իր խորսքերով ասած եվրոպական մեթոդը չինականին և նկարել կտավի վրա հատուկ տեխնոլոգիայով։ Արդյունքում ստացվել է ճշմարիտ արվեստ, ճշմարիտ մեթոդ։ Կարևորը, որ ճշմարիտը և գեղեցիկը, հավատի և սիրո աշխարը հանձնվել են սերունդներին այս աշխատանքներում։ Մենք հրաժեշտ ենք տալիս երիտասարդությանը և նույն օրը մի քանի ժամ հետո կրկին հանդիպում երիտասարդությանը։ Երբ հյուրանոց էինք վերադառնում, մուտքի մոտ երկու երիտասարդ զույգեր տեսանք, հարսանիքների օր էր։ Շաբաթը այստեղ հարսանիքների օր է, օգտվելով առիթից շնորհավորում ենք նորապսակներին և փոքրիկ հարցազրույցներ ունենում։ Այս երիտասարդը պեսացուն 30 տարեկան է, վարորդ է աշխատում, իսկ ապագա կնոջ հետ ծանոթացել է ձեր դպրոցում, այսինքն համադասարանցիներ են։
Իրապակաց կինը ասում է, որ միասին կլինեն հավերժ, այսօր իրենց համար երջանկության պահ է եւ այլ բան չեն մտածում։ Հարսանեկին հրավիրել են մոտիկ հարազատներին եւ ընկերներին եւ այսօր նրանք շատ ուրախանան։ Ինչպես կլուծեն սոցիալական խնդիրները իրենց ընտանիքի, արդեն բնական ունեն, մնացածը կաշխատեն, կտեսնեն, միասին կլինեն, կարևորը դա է։ Ներկայացնենք երկրորդ ծուգի։ Հարսնացուն կոնստրուկտորական բյուրոյում է աշխատում, Փեսացուն թանգարանում եւ 26 տարեկան է։ Միմյանց գիտեն արդեն 3 տարի։ Ինչ է իրենց համար երջանկությունը, հարցադրմանը, երկուսն էլ միանման են պատասխանում այսօրը, այս պահը, այս հարսանիքը։ Երջանկություն մաղթելով նորապսակներին մենք հրաժեշտ ենք տալիս նրանց, հասկանալով, որ չին երիտասարդությունը հենց ինքն է կերտում իր օրը, հենց ինքն է հոգտանում իր հարսանիքի նաև ապագայի մասին։ Իդեպ երևի թե առիթն է եկել ասելու, որ ժողովրդագրական զարգացումները կարգավորելու նպատակով դեռևս 20 տարի առաջ Չինաստանում որոշում է կայացվել ծնելության սահմանափակման մասին, որտեղ գրելով մեկ ընտանիքին մեկ երեխա սկզբունքը։ Այսօր չինական ընտանիքներում հիմնականում մեկ երեխա կա։ Այս պահանջը չի վերաբերում Չինաստանում ապրող ազգային փոքրամասնություններին, իսկ նրանք այստեղ քիչ չեն, շուրջ 56 միլիոնավոր բնակչությամբ։ Սահմանափակումը վերաբերում է հիմնական խանական բնակչությանը։ Ընդհանրապես Չինաստանում հարգում են պատմությունը, ազգային ակունքները, եւ այդ ամենը նրանք ձգտում են հիշեցնել ոչ միայն իրենց հայրենակիցներին, այլև հյուրերին։ Մենք դեռ առիթ կունենանք ձեզ ներկայացնելու Նանկինի նահանգային հեռուստատեսությունը, որը երկու ծրագրերով հաղորդումներ է հեռարձակում, բայց վեր էր ամենը սպասածից նույն հեռուստատեսության նկարումների բազան, որը բավականին հեռու էր գտնում նահանգային կենտրոնից։ Ու այն ոչ միայն սոսկ նկարահանման վայր է այսօր, այլև սիրված տեղ զբոսաշրջիկների համար։ Այստեղը պատմական վայր է, ուր տեղի ունեցած ճակատամարտը ապահովել է Չինաստանի ամբողջականությունը եւ միասնությունը։ Ու ամեն օր այս պատմական վայրի օրը սկսվում է բազմախորուրդ նման ներկայացումով։ Չինաստանում 4-րդ դարում թակավորել են 3 իշխանավորներ, փաստորեն ստեղծվել է երիշխանություն, որի ժամանակ երկար ժամանակ նրանք պահպանել իշխանությունը, բայց բնականաբար յուրաքանչյուր երկրում 3 իշխանություն պահպանել հնարավոր չէր, եւ նրանցից մեկը պետք է անպայման հաղթեր, բայց ուժերը հավասար էին, եւ այս դեպքում զենքը ոչինչ չէր կարող վճռել։ Եվ ահա, երբ որ պաշարում են իշխանավորներից մեկի ամրոցը, ինքը իշխանը դուրս է գալիս այս վերևի հրապարակը եւ փորձում է դիմել երկու կողմերի զորքերին։ Նա դիմում է խոսքով եւ կարողանում է այսպես համոզել երկու կողմերի զորքերին, որ այնուամենայնիվ ինքը ճիշտ է։ Հիմա տեսնում եք, արդեն կարծես թե ամրոցի դարպասները բացվել են, արդեն շինականները, գյուղացիները կարող են առաջ գնալ, իսկ զորքերը հեռանում են։ Ինչպես ասում են, եթե չհաղթեց զենքը, այս պարագայում հաղթեց լեզուն, հաղթեց երաշխությունը, հաղթեց փիլիսոփայական միտքը։ Այս իշխանը այսպես հաղթանակ տարավ այս պատերազմում, որը տևել է շուրջ մեկ դար. Yeah.